Պարզաշան թիեթերը շարունակում է հորիզոնը։ Աշխարհահռչակ ռոք երաժիշտ System of a Down խմբի մենակատար Սերժ Թանկյանն իր Facebook-յան էջում տեղադրել է Change.org-ում ստեղծված խնդրագիրը, որով առաջարկվում է բոյկոտել հուլիսի 3-ին Եվրո 2020-ի քառորդ եզրափակչի անցկացումն Ադրբեջանում։ Չի կարելի թույլ տալ Ադրբեջանին ռազմական հանցագործություններ կատարել եւ այնուհետեւ միջազգային իրադարձություններ անցկացնել, կարծես ոչինչ չի եղել։ Եվրո 2020-ի քառորդ եզրափակչի մարզադաշտը շատ քիչ հեռավորության վրա է գտնվում խայտառակ ռասիստական Հաղթանակի հայգուց, որտեղ ցուցադրվում են զոհված հայ զինվորների սաղավարտներ եւ ռասիստական ծաղրանկարներ։ Խնդրում ենք ստորագրել change.org խնդրագիրը, գրել է Թանկյանը։ Միացյալ Նահանգների կոնգրեսմեն Ադամ Շիֆը հայտարարել է, որ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի արտաքին հատկացումների 2022 թվականի ֆինանսական տարվա ծախսերի մասին օրինագծում ներառվել է Հայաստանին եւ Արցախին հատկացվող կայուն ֆինանսավորման հարցը։ Ավելի չհակամարտությունից եւ անհավանական տառապանքներից 1 տարի անց մենք կարողացել ենք ավելի քան 52 միլիոն դոլարի ֆինանսավորում ներառել ներկայացուցիչների պալատի արտաքին հատկացումների օրինագծում։ Այս կայուն ներդրումը կաջակցի ժողովրդավարական, տնտեսական եւ էներգետիկ բարեփոխումներին Հայաստանում և առաջին անդրաժեշտության հումանիտար օգնություն կապահովի Արցախում, գրել է Շիֆը։ Նա նաև նշել է, որ կշարունակի Բայդենի վարչակազմին հորդորել ձեռնարկել հնարավոր բոլոր դիվանագիտական գործողությունները դադարեցնելու ադրբեջանական ագրեսիան և ապահովելու բոլոր հայ ռազմագերիների անհապաղ ազատ արձակումը։ Ադրբեջանական իշխանությունների խուճապ առաջացնող նոր արարքների տարածում թույլ չտալու համար Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը Արցախի բնակիչներին կոչ է անում սոցիալական ցանցերի էջերից հեռացնել կամ փակել հեռախոսահամարները, հասցեներն ու այլ անձնական տվյալներ։ Նա նաև հորդորում է չպատասխանել սոցիալական ցանցերով ստացվող կասկածելի զանգերին։ Կենտրոն Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում կրկին հետաձգվել է Նորքի զինված խմբի գործով դատաքննությունը։ Բանն այն է, որ ամբաստանյալներից մեկի Խաչիկ Ավանեսյանի կինն է վատացել։ Դատարանը մեկ ժամ ընդմիջում է հայտարարել, որ ընթացքում պարզ է դարձել, որ ամբաստանյալի կնոջ վիճակը ծայրահեղ ծանր է։ Դատական նիստը կշարունակվի մեկ շաբաթ անց։ Շիրակի մարզի Իսահակյան գյուղում սիբիրյան խոցի դեպքեր են արձանագրվել։ Հիվանդության ախտանշաններով Գյումրի ինֆեկցիոն հիվանդանոց է տեղափոխվել նույն գյուղի 7 բնակիչ։ Պարզվել է, որ նրանք օրեր առաջ Իսահակյան գյուղում մորթել են խոշոր ու մանր եղջերավոր կենդանիներ։ Գյումրիի ինֆեկցիոն հիվանդանոցի իրար հարևանությամբ գտնվող 3 հիվանդասենյակում են հոսպիտալացվել Իսահակյան գյուղից տեղափոխված համագյուղացիները։ Բոլորի մոտ նույն ախտանշաններն են եւ միասին նույն տարածքում տեղակայելը պայմանավորված է սրանով, որ բոլոր հիվանդները վարակվել են նույն հիվանդությամբ։ Հունիսի 30-ին են առաջին 5 հիվանդները Գյումրիի ինֆեկցիոն հիվանդանոց տեղափոխվել, բոլորի մոտ ձերքերի շրջանում առկա են վերքեր։ Ո՞վ ենք մորթե։ Ուֆ, ոչ մի բան չենք զգացել։ Անցել է մի շաբաթը նոր զգացելի փոքր վերք։ Փոքր վերքից առաջացել է մեծացել է, ես եկել եմ բժշկի սպես եղել։ Մեկ ու ուրիշ ոչ մի բան։ Ես բոլորովը։ Բոլորովս չէ։ Երկուսով ենք մեկ ու մորթե, իրանք էլ տարբեր արդեն սկսվել է դից հետո նոր իհայտեգե է հիվանդություն նոր նոր է բացահայտվել։ Չիդեի, մենք որ գիտենանք, չենք մորթե, որ այդ հիվանդությունը կա։ Հոսպիտալացված հիվանդներից միայն մեկը համաձայնեց պատմել եղելությունը։ Իսահակյան գյուղում հարևանի կովը հանկարծակի սատկել է։ Անմիջապես առանց պատճառներն իմանալու որոշել են մորթել։ Օրեր անց է նկատել, որ ձեռքի վրա փոքրիկ վերք է առաջացել։ Բռնվելն ու սատկելը մեկ եղավ, մենք է վիզը կդրինք, մոքերտինք էս մանեղա, թե չէ ինքը ցույց չի տվել, որ ինքը հիվանդ է այդ կովը։ Հետո գյուղում կենդանիների անկումները շատացել են, ահազանգով գյուղ են հասել հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Շիրակ մասնաճյուղի մասնագետներն ու վարակաբանները։ Տեղում հայտնաբերել են, որ հիվանդ կենդանիներից վարակը փոխանցվել է գյուղացիներին։ Հիմնականում մորթ տանողներն են, ովքեր որ անասուն են մորթել, նրանք են, և կանանց մոտ կանանցից մեկը միս է գնել հարևանից և նրանց մոտ առաջացել այդ պատճառով։ Նախ մորթ կատարած 5 տղամարդիկ են հիվանդանոց տեղափոխվել, իսկ 2 կանայք, որոնք հիվանդ կենդանիների միսը գնել են ու մշակել, 1 օր անց են հոսպիտալացվել։ Սիբիրյան խոցը նրանց մոտ սկսվել է ավելի վաղ, բժիշկ վարակաբանն է բացատրում, հիվանդությունը գաղտնի շրջան ունի։
Կախնի շրջանը տևում է մի քանի ժամից մինչև 14-րդ օրը։ Նորի հայտ է գալիս հիվանդության նշանը, այսինքն այնտեղ, որտեղից որ անցել է բացիլը, մաշկից, այդտեղ լինում է կարմիր բիծ, որը քորվում է, քորելու ընթացքում հետագայում նա աշճանաբար մեծանում է, մեծանալով առաջանում է բուշտ, այդ բիծը դառնում է բուշտ, բուշտը լցված է լինում կարմիր գույնի հեմորագիկ հեղուկով։ Բոլոր հիվանդներից նմուշարում է կատարվել, մինչ լաբորատոր հետազոտության արդյունքները պարզ կդառնան, բժիշկ վարակաբանը նշում է, կլինիկական նշաններով բոլոր 7 հոսպիտալացվածների մոտ Սիբիրյան խոց է։ Կլինիկորեն կարող ենք տնել Սիբիրյան խոց ախտորոշումը, որտեղ խոցը շատ նման է հենց Սիբիրյան խոցի, այդ հարուցիչ առաջացած խոցի, և ուրեմն խոցը տիպիկ է։ Պետք է ուղղակի տարբերակել, այստեղ դասական դեպքեր կան, որը հենց հստակ ասում է, որ այստեղ Սիբիրյան խոց է։ Մոտ 10 օր իսահակյանցիները կմնան հիվանդանոցում, այս ընթացքում գյուղում ուսումնասիրությունները համապատասխան ծառայությունները շարունակում են։ Վարչական ղեկավարի փոխանցմամբ 3 իսահակյան գյուղի ամբողջ գլխաքանակը Սիբիրախտի դեմ պատվաստվել է։ Լուսինե Հայրապետյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։ Երեք Հայաստանում կատարվել է 3656 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 118 նոր դեպք, դա կազմում է թեստավորվածների շուրջ 3%-ը, ունեն 95 առողջացած և 1 մահվան դեպք։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 2744 պացիենտ։ Կորոնավիրուսը չի նահանջում։ Այս պահին աշխարհում COVID-19-ի ակտիվ վարակակիր է համարվում 11.5 միլիոն մարդ։ Մինչև օրս արձանագրվել է կորոնավիրուսի 183 միլիոն դեպք։ Վիրուսից մահվան դեպքերը գերազանցել են 3.971.000-ը։ Այս ֆոնին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը զգուշացնում է, որ նոր դեպքերի աճը կապված է ֆուտբոլի Եվրոպայի առաջնության հետ։ Աշխարհը շարունակում է պայքարը կորոնավիրուսի դեմ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ահազանգում է։ Եվրոպան կանգնած է կորոնավիրուսի նոր ալիքի տարածման վտանգի առաջ։ Համաձայն կազմակերպության Եվրոպայի տարածաշրջանային գրասենյակի ղեկավար Հանս Կլյուգեի, Եվրոպայում COVID-19-ով վարակման դեպքերը երկամցյա նվազումից հետո վերջին 1 շաբաթում ավելացել են 10%-ով։ Մասնագետի խոսքով սպառնալիքը մեծանում է նոր շտամերի տարածման և պատվաստումների դանդաղ ընթացքի ֆոնին։ Անցյալ շաբաթ դեպքերի թիվն աճել է 10%-ով, ավելի լայն հաղորդակցության, ճանապարհորդությունների, հավաքույտների և սոցիալական սահմանափակումների մեղմացման պատճառով։ Միլիոնավոր մարդիկ պատվաստված չեն, վիրուսի դելտա տարբերակը շատ արագ է տարածվում և շրջանցում է ալֆային, ինչն արդեն հանգեցնում է հոսպիտալացման և մահվան դեպքերի աճի։ Կազմակերպության մասնագետները ունեն մտավախություն, որ նոր դեպքերի աճը կապված է Եվրո 2020-ի անցկացման հետ։ Կլյուգեն կոչ է արել գնահատել Եվրո 2020-ի կիսաեզրափակիչ և եզրափակիչ փուլերի անցկացման ռիսկերը։ Լոնդոնում, Կոպենհագենում և Սանկտ Պետերբուրգում անցկացված խաղերից վերադարձողների մոտ ախտորոշվել է COVID-19-ի նոր շտամ։ Գերմանիայի ներքին գործերի նախարարը քննադատել է UEFA-ի երկրպագուներին մարզադաշտեր մուտք գործելու որոշումը, անվանելով այն բոլորովին անպատասխանատու։ Եվրոպայի առաջնության վերջին 3 հանդիպումները կազմակերպվեն Մեծ Բրիտանիայում, և չնայած ԱՀԿ-ի նախազգուշացմանը մարզադաշտում կարող է ներկայգտնվել մինչև 60,000 հանդիսական։ Այս ֆոնին Շվեյցարիան և Ֆինլանդիան իրենց քաղաքացիներին կոչ են արել չմեկնել Ռուսաստան կամ մեկնել պատվաստվելուց հետո։ Ի դեպ, Եվրոպայում արդեն ուժի մեջ է մտել COVID-19-ի դեմ պատվաստման էլեկտրոնային անձնագրերը։ Այն իրենից ներկայացնում է թվային վկայական, որը ցույց է տալիս ոչ միայն պատվաստման սերտիֆիկատը, այլ նաև կորոնավիրուսի բացասական թեստերի արդյունքները կամ ապացույց, որ անձը արդեն առողջացել է։ Եվրահանձնաժողովի տվյալներով այս թվային վկայագրերից 200 միլիոնն արդեն տրված են։ Եվրամիության 26 երկիր, բացի Իռլանդիայից, արդեն միացված են ստուգման համակարգին։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Կանադայում անտառային հրդեհները ոչնչացրել են Բրիտանական Կոլումբիա նահանգում գտնվող Լիթոն քաղաքի մեծ մասը։ Մինչ այդ բնակավայրում գրանցվել էր երկրի համար ռեկորդային ջերմաստիճան 49.6 Ցելսիուս։ Համաձայն Reuters լրատվականի, բնակավայրում շինությունների 90%-ն այրվել է։ Շտապ տարհանվել է մոտ 1000 մարդ։ Կրակի արագ տարածման պատճառով բնակիչներին տարհանելու համար ընդամենը 15 րոպե ժամանակ է եղել։ Շատերի ճակատագիրն անհայտ է։ Կանադայում վերջին օրերին անոմալ շոկ է, տապից մահացել է մոտ 5000 մարդ։ Այս տարվա հունիսը թե միջին ջերմաստիճանով, թե շոգերի տևողությամբ և թե ջերմաստիճանի առավելագույն ցուցանիշներով օդերևութաբանության պատմության մեջ դարձել է ամենատաքը։ Այս մասին այսօր հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է հիդրոօդերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնի տնօրենի տեղակալ Գագիկ Սուրենյանը։ Հունիսին ևս շոգ է լինելու, ասել է նա, իսկ կենտրոնի տնօրենի պաշտոնակատարը տեղեկացրել է, որ հունիսին գետերի մեծ մասում միջին ամսական ելքերը նորմայի նկատմամբ 20-ից 50% ավելի պակաս են եղել։ Նրա խոսքով ջրամբարների լցվածությունը ևս նախորդ տարվա համեմատ բավականին ցածր է։
Ընդհանուր ջրամբարների ջրալսվածության հետ կապված նույնպես պատկերը անցյալ տարվա համեմատ բավական ցածր է, այս շրջակա միջավայրի նախարարության հիդրոթերապևտաբանության և մոնիտորինգի կենտրոն ՊՕԱԿ-ի կողմից մոնիտորինգ իրականացվող 5 խոշոր ջրամբարներում այսօրվա դրությամբ մոտ 210 միլիոն պակաս ջուր կա, քան անցյալ տարվա նույն օրվա համեմատությամբ, իսկ 19-ի հետ համեմատած մոտ 350 միլիոն պակաս ջուր կա, քան այսօր։ Ուրեմն, ուզում եմ ասել, որ Արաքս Ախուրյան այդ ոռոգման համակարգի տակ գտնվող ջրամբարներում 180 միլիոն ընդհանուր պակաս ջուր կա, իսկ Սևան Հրազդանյան այդ ոռոգչային էներգետիկ համակարգի ենթակայության տակ գտնվող ջրամբարներում մոտ 35 միլիոն խորանարդ մետր ջրի սակավություն կա։ Հուլիսը կանխատեսվում է նույնպես շոկ հանրապետության ողջ տարածքում, մոտ ամսական միջին ջերմաստիճանը նորմալից բարձր կլինի 2-3 աստիճանով, պայմանավորված տաք օդային հոսանքների ներթափանցմամբ հանրապետության հովտային գոտիներում, խոսքը վերաբերում է նաև Արարատյան դաշտին և Երևանին, ամսվա ընթացքում ժամանակ առ ժամանակ կրկին առանձին օրերին օդի ջերմաստիճանը կբարձրանա և կհասնի +40 + +41 աստիճանի, բայց ի տարբերություն հունիսի, այս առանձնահատկությունը ուզում եմ նշել, որ ամսվա մեջ կունենանք օրեր և կլինեն նաև սառ օդային հոսանքների ներթափանցում, այսինքն շոքերը չի բացառվում, որ ժամանակ առ ժամանակ ընդհատվեն Սևծովի կողմից եկող սառ օդային հոսանքներով, որոնք հանրապետության առանձին հատվածներում կառաջացնեն ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Ճիշտ է, տեղումների քանակը հանրապետությունում կանխատեսվում է նորմալ սահմաններում հուլիսին, բայց ես պետք է ասեմ, այստեղ մի փոքր ճշտում մտցնենք, որ հուլիսի նորմաները, ամսական նորմաները տեղումների քանակի շատ չնչին են, օրինակ Երևանում Արարատյան դաշտում դա 9-10 մմ ամսական նորմալ, իսկ մեկ անձրևը կարող է այդ նորման լրացնել, այսինքն եթե մենք ասում ենք նորմալ սահմաններում, թող տպավորություն չստեղծվի, որ բավարար չափով տեղումներ են լինելու, պարզապես հուլիսի նորմաները տեղումների քանակի շատ փոքր են։ Առաջիկա օրերի համար ավելի հստակ կարող ենք ասել, որ ամսի 3-4 ընկած ժամանակահատվածում հուլիսի սպասում ենք հերթական տակոթի ներթափանցումը Իրաքի տարածքից տակոթային հոսանքների, ջերմաստիճանը կտրուկ բարձրանալու է, եթե վերջին օրերին 2-3 օրերին նվազման արդյունքում մենք ամենաբարձր ջերմաստիճանը Արարատյան դաշտում և Երևանում ունեցանք 35-36 աստիճան, ապա 3-4 ժամանակահատվածում նորից ջերմաստիճանը կբարձրանա մոտ 4-5 աստիճանով, 4-5 կունենանք բարձր ջերմային ֆոն +40-41 աստիճան Երևան, Արարատյան դաշտ, Սյունիքի հովտային գոտի այդ հատվածներում, բայց սա կարճ կտևի, որովհետև հուլիսի 6-ից սկսած օդային հոսանքները կփոխեն իրենց ուղղությունը, այդ տակոթի ալիքը կնահանջի դեպի հարավ, իշտեղը զիջելով Սևծովից եկող համեմատաբար սառը օդային հոսանքներին, և օդի ջերմաստիճանը կսկսի նվազել հուլիսի 6-7 ընկած ժամանակահատվածում կունենանք նորից անկումը 4-5 աստիճանով, և նորից ջերմաստիճանը կդառնա 35-36 աստիճան, խոսքը հանրապետության ամենատաք գոտիների մասին է։ Շանթի եթերում այժմ լրատվությունն այսքան էր, մեր հաջորդ հանդիպումը ժամը 18-ին է առայժմ։
օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։